Այսօր ձեզ ենք ուզում ներկայացնել Prof Պատուհան ընկերության արտադրանքը։ Ընկերության պատուհանների ձայնամեկուսացումը ապահովում է արտաքին աղմուկի մինչև 30-ից 40 դեցիբել նվազեցում։ Այլ կերպ ասած, փողոցային երթևեկության բարձր դեցիբելային աղմուկը վերածվում է գրադարանային շշուկի, իսկ ջերմամեկուսացման ցուցանիշները թույլ են տալիս նվազեցնել ջերմության կորուստը մինչև 50%, որը իր հերթին բերում է ջերմության ծախսերի խնայողության։ Ընկերության կողմից կիրառվող ժամանակակից տեխնոլոգիաները ապահովում են մինչև 50 տարի առանց որևիցե ֆունկցիոնալության կորուստի շահագործում։ Տեղադրումը իրականացվում է բարձրակարգ մասնագետների կողմից, որոնք նախապես կիրականացնեն անվճար չափագրում եւ խորտատություն։ Այս ամենը իրականություն դարձնելու համար զանգահարեք 094 19 19 51 հեռախոսահամարով, կարող եք նաեւ գրել մեր Instagram-յան կամ Facebook-յան էջին։ Prof Պատուհան, հուսալիություն, որին կարող եք վստահել։ Բարի լույս, մենք 21 TV եթերում ենք, օրդ բարին սկսում է իր աշխատանքը, ինչպես միշտ մեծ սիրով, ուրախությամբ, դրական էներգիայով լցված, ես Անահիտ Կիրակոսյան ես եկել եմ, որպեսզի մենք արթնանանք միասին։ Իսկ ինչ է հարկավոր արթնանալու համար, դե իհարկե ուրախ ռիթմեր։ Հատուկ տեսահոլովակ ձեզ համար, որպեսզի արթնանանք ու թարմանանք, գնացինք։ Դե ինձ սիրելիներս, չգիտեմ դուք ինչպես, ես արդեն նախաճաշել եմ, իմ կաթնաշորը եւ թթվասերը խառնել եմ իրար, իսկ դուք մտածեք, թե ինչ խառնեք իրար, որպեսզի այսօր ձեր ընտանիքի անդամները լինեն գոհ, կամ ձեզ տվեք ազատություն եւ գնացեք որևէ տեղ ընթրելու, ճաշելու ու նախաճաշելու։ Այդպես էլ է լինում, հա, մեկը մյուսին բարություն արեք, փոխանցեք, հարևանին տվեք մեկ գավաթ սուրճ իր շաքարավազի բաժնով, մի խոսքով գծեք ձեր օրվա պլանները ու փորձեք անել բարին, որպեսզի այն վերադառնա։ Իսկ մեր եթերը այսօր լինելու է երաժշտական, խոսելու ենք եւ համերգային ծրագրից, խոսելու ենք եւ նորություններից ու պրեմիերաներից։ Այս պահին առաջարկում եմ նոր տեսահոլովակի պրեմիերա մեր եթերում, որից հետո պարզ կլինի, թե ով է տաղավարում մեր հյուրը։ Գնացինք։ Բնականաբար ես դրա հետ անելու եմ այն, ինչ որ ուզում եմ, այն ինչ որ ինձ սրտին հոգի հարազատ է։ Ես բարեբախտաբար մինչ այսօր կարող եմ ասել մի բան, որ ես երբեք չեմ արել այն ինչ որ չեմ ուզում եւ ուրախ եմ որ ստացվում է անել այն ինչ որ ես ուզում եմ։ Դա շատ կարևոր է, ասում է, եթե ուզում ես գումար վաստակել չաշխատելով, զբաղվիր քո սիրելի գործով ու արա դա մինչև վերջ նվիրումով վառ զգացվում է։ Հիմա խոսենք մայիսի գլխավոր իրադարձության մասին, մայիսի 11-ին ժամը 19:00-ին Արամ Խաչատրյան համերգասրահում տեղի կունենա երաժշտական մի մեծ համերգ Մավր Մկրտչյան, մի փոքր կպատմես համերգի խորագիրը, ինչ այն իրենց ներկայացնելու, միայնակ ես ներկայանալու, թե ընկերներ են լինելու։ Բացենք փակագծերը։ Ահա։ Բացենք համերգի խորագիրն է Կանչ Հայոց տան, դա երկու նշանակություն ունի։ Մեկը Կանչ Հայոց տան իմ վերջի երգերից մեկի խորագիրն է, երևի արդեն որոշ մարդիկ հաստրել են դիտել, եթե չեն դիտել, ասեմ թող նայեն, բավականին հետաքրքիր գործ է, թե երգը, թե տեսահոլովակը։ Եվ միտքը այդտեղից եկա, որ համերգի խորագիրը նայելու վերցնել Կանչ Հայաստան, որովհետև այդ խոսքի մեջ ես շատ մեծ իմաստ եմ տեսնում, նաև շատ մեծ պատգամ եմ տեսնում եւ նաև իմ համար դա այն է, ինչ որ ներդրված է համերգի մեջ։ Ինչ է համերգը իրանից ներկայացնում։ Համերգը այս տարիների ընթացքում իմ աշխատանքի ցուցադրությունն է, այսպես ասեմ, եւ այս տարիների ընթացքում իմ ձեռք բերած երկի հայ երկի ձեռք բերած ամբողջականության հայ երկի ամբողջականության ցուցադրությունն է։ Ինչով է դա պայմանավորված, որ համերգին ընդգրկված են երևի հայկական հայ երաժշտության բոլոր ժանրային այսպեսի ոսկեդարանից ընտրել։ Այո, իհարկե, այնտեղ կա թե հոգևոր, ժողովրդական, աշխուղական, դասական, կոմպոզիտորական, հայրենասիրական, հեղինակային, ինչու՞ չէ, խոսքով էս շատ բազմաժանր է։ Այո, եւ սա այսպես ասեմ, այն մավերն է, որը որ կա իրականում եւ փորձում եմ համերգին դա ցույց տալ։ Ծրագիրը ինքդ ես կազմել։ Այո, հիմնականում ինքս բնականաբար խորհրդակցելով թե մասնագետների հետ, թե նաև ռեժիսորի հետ, ամենակարևորը մեր երաժշտական մասի ղեկավարի հետ, Գարեգինի հետ, իդեպ երաժշտական մասի ղեկավարը մեր Գարեգին Արաքելյան, երևի շատեր գիտեք Գարեգինին Գաթաբենդից։ Ահա, եւ նաև երաժշտական մասով ունենք հետաքրքիր լուծումներ, դե արդեն Գարեգինի ձեռագիրը բոլոր դեպքերում միշտ հայտնի է եւ տարբերվող է,
Եվ նաև երաժշտական խումբ է, այսպես է ձևավորված բենդ Մեմում աշխատելու են քեզ այդ բենդ։ Եվ դրան գումարած ժողովրդական գործիքներ, լարային գործիքներ, բեք վոկալ, այսինքն ամբողջական խոսքով այսպես մոտ 20-25 երաժիշտ, նաև հետաքրքիր երաժշտական լուծումներով։ Մավր ինչ է ընդհանրապես տալիս արտիստի համար, մենահամերգացվածը, կա լարվածություն, թե քննության նման մի բան, որ ուզում ես հանձնել, թե պարզապես եւս մեկ հանդիպում քո սիրելի հանդիսատեսի հետ, այ ներսումդ ինչ է կատարում։ Իմ համար մի քանի բան է միախառնված այս համերգի մեջ, այս պահին երևի ավելի շատ դա քննություն է։ Քննություն այս տարիների արված աշխատանքի համար, նաև իմ մտածողությունը էականորեն ու դիպուկ ցույց տալու համար, որովհետև դու շատ բաներ մտածում ես, աշխատում ես տարիների ընթացքում, բայց չի լինում միտեղ, որտեղ դու ամբողջական կարողանաս ցույց տալ։ Բնականաբար շատ տարբեր համերգներ են լինում, այդ համերգների մասնակցում ենք տարբեր ծրագրերով, թե ժողովրդական, թե դասական, վերջերս նաև Շարլ Ազնավուրի երգերից մի քան, այսինքն տարբեր համերգներին տարբեր ինչ-որ փոքր հատվածներով կարողանում ես, բայց ամբողջական չի եղել, որ կարողանայի ամբողջական իմ մտածողությունը ցույց տալու եւ որոշվեց, որ ժամանակն է արդեն մենահամերգի եւ դրան գումարած կա հանդիսատեսի պահանջը, որ վերջի շրջանում նամանալ շատ էին ասում, ինչի չես անում, ինչի չես գրում, երբ կլինի։ Ու նաև դրան նախորդեց Լոս Անջելեսում տեղ ունեցած իմ մենահամերգը։ Ոնց անցավ։ Հրաշալի, մինչև անկեղծ եմ ասում, կարոտացել հանդիսատեսը։ Այո, մինչև հիմա այդ տպավորությունները չեմ կարողանում մոռանալ եւ հասկացա, որ չէ, պետք է գործել անկախ դժվարությունը, գիտեք, այսօր Հայաստանում մենահամերգը դա ավելի շատ բարդություն, դժվարություն, շատ մեծ խնդիրներ է կապված, բայց երբ որ գործը բարին է, նպատակը ճիշտ է, խնդիրները հարթվում են ժամանակի ընթացքում, թե քո կողմից, թե տարբեր մարդկանց հետ, այսինքն ստիեզերքը միշտ օգնում է, ես այդպես եմ։ Մավը շատ երգիչներ, արտիստներ, ովքեր ժողովրդական եւ ազգային երգն են ներկայացնում, շատ դեպքերում շեղում են ուղղությունը նշելով, որ ախր այսօր պահանջարկը այլ է եւ կոմերցիոն բնույթ պետք է կրի, քեզ դժվար չէ պահպանել այս ճիշտ ուղին, չշեղվել, բայց եւ մնալ ափին։ Դժվար է, իրականում շատ դժվար է անկեղծ, բայց ես շատ ուրախ եմ, որ չշեղվելով իմ սկզբունքներից, իմ ակունքներից ես կարողանում եմ այսօր գործել, գոյատևել եւ շարունակել ապրել, սա իմ համար արդեն չասեմ հաղթանակ է, բայց ապացույց է, որ ես ամեն ինչ ճիշտ եմ անում եւ ասում եմ վերջում կերևա իրականում։ Կանչ հայոց տան Արամ Խաչատրյան համերգասրահ 19:00 մայիսի 11-ին առաջարկում եմ այս պահին դիտենք հոլովակը, որտեղ կներկայացվի թե ինչ է մեզ սպասվում ու վերադառնանք տաղավար։ Մայիսի 11 Արամ Խաչատրյան համերգասրահ երկար սպասված հանդիպում Մավր Մկրտչյան Կանչ հայոց տան խորագիրը կրող բացառիկ մենահամերգ Համերգին կհնչեն հայ երգի գանձարանից բացառիկ նմուշներ կենդանի նվագակցությամբ, հետաքրքիր երաժշտական եւ լուսաձայնային լուծումներով, հատուկ հյուրերով։ Բաց մի թողեք առիթը մասնակից դառնալու Մավր Մկրտչյանի բացառիկ մենահամերգին, վայելելու անմոռանալի ու գեղեցիկ ազգային երգի երեկոն։ Մայիսի 11 ժամը 19:00 Թե ինչևս մեկ անգամ մայիսի 11-ին ժամը 19:00-ին Արամ Խաչատրյան համերգասրահում տեղի կունենա երգիչ Մավր Մկրտչյանի Կանչ հայոց տան խորագրով մենահամերգը, կարծում եմ Մավր սա պարզապես կանչ չէ, սա նաև քո կանչն է, բոլորին ուղված, ու վստահաբար դու քո գործով ու աշխատանքով ապացուցում ես, որ փորձում ես ամեն ինչ անել, որ մեր իրականը շարունակի լինել ու հասնել հոգիներին հայի։ Մի փոքր պատմի հյուրախաղերիդ մասին մենահամերգին, ինձ հետաքրքիր է հանդիսատեսի տարբերություն կա Սփյուռքում եւ այստեղ առավելություն, թերություն։ Բնականաբար տարբերություն կա մի փոքր, բայց ոչ թե լավ վատի, այլ
Այսպես ասեմ, կարոտի ձևերը մի քիչ տարբեր են։ Օրինակ Լոս Անջելեսում շատ բուրներ մարդկանց էմոցիաները չէին իրանք պահում, այլ ցույց էին տալիս, այս ամեն ինչը շատ ուրիշ ձև էր արտահայտվում։ Օրինակ նույն Թեհրանում էլի զգում էր, որ մարդիկ աշկերտ կարոտը հաստատ լացում էին, բայց դե այնտեղ մի քիչ ավելի զուսպ էին իրենք էմոցիոնալ, հա։ Ռուսաստանում մի փոքր այլ է, մի փոքր ուրիշ, դե բնականաբար կապը այնտեղ քանի ավելի երևի թեթև է կապի առումը, ոչ թե թեթև, որ մենք այսօր կապը այնտեղ ավելի ստացվում է, այնտեղ մի փոքր ավելի ուրիշ ճաշակ է գերակշռում, եւ Հայաստանում բնականաբար մի փոքր այլ է, այստեղ ավելի շատ եւ այդ կարոտը կա, բայց նաեւ կա այսօր քննություն վերցնողի կարգավիճակը դասախոսի կարծիքով տեսնենք ինչ է արել, լավ է արել, կեցես լավ չես արել, այս մասում զգացնել ատալ միանգամից քո լավ լինելու եւ լավ չլինելու հանգամանքը եւ այս առումով մի քիչ երևի բարդ է մեր Երևանյան հանդիսատեսի առաջ, որովհետեւ ամեն ինչ մանրադիտակի տակ է, դու պետք է հստակ 100% ռեզուլտատ ցույց տաս, որտեղ արդեն կերևա քո պրոֆեսիոնալիզմը։ Այսա խոսեցինք հանդիսատեսից, իսկ քո կյանքում ով է քո ամենաայսպես քննադատողը կամ դատողը քո գործերի։ Առաջին հերթին իմ ընտանիքը։ Ախպերներս եւ հայրս, օրինակ իմ ինդիկատորը առաջին օրինակ ախպերս է, եթե իր ռեակցիայից զգացում եմ ինձ մեծ եղբայրս, ինքը միանգամից կամ միջին արտահայտվում, կամ թույլ, կամ լավ, միջինը արդեն նորմալ է, լավը բնականաբար ասելու բան չկա, թույլը գիտեմ, որ արդեն անելու շատ բան կա, նույն ձև հայրս է, օրինակ ես վերջի տեսահոլովակը նայում է, այնօրը խոսում ենք, ասում տղա ջան, ուզում եմ հասկանամ, ուզում եմ մի բան գտնեմ, չէ, լավն է, բան չունեմ ասելու, բայց ուզում եմ մի բան գտնեմ, հասկանամ ինչն է, նոր ասեմ, ուզում եմ բավարար պարզ է։ Այսպես ես ինքս տեսակով այսպես ասեմ, ես չեմ ասում, չեմ սիրում գովեստ կամ բան, բնականաբար դրա կարիք արտիստը միշտ ունի, երբ որ աշխատանք է արվում, դրա պատասխանը ստանալու, բայց միշտ զգուշ եւ ուշադիր եմ եւ գովեստի եւ քննադատությանը, որ ամեն ինչ պետք է լինի օբյեկտիվի մեջ, որովհետեւ եւ որոշ դեպքերում գովեստն է շատ խանգարում եւ որոշ դեպքերում նաեւ ոչ օբյեկտիվ քննադատությունը, որովհետեւ այդ ամեն ինչը դու պետք է ճիշտ վերցնես, հասկանաս ինչն է քո անելիքը, որտեղ ես դու ճիշտ արել, որտեղ սխալվել։ Սա կատարելագործվելու ամենաճիշտ ճանապարհն է։ Հրանտ Մաթեոսյան լավ խոսք ունի, մարդ չպիտի այնքան քաղցր լինի, որ կուլ տան, չպիտի այնքան դառը լինի, որ թքեն այս այո, այս նույն թեզը կարել է նաև այս մշակույթի արվեստի մեջ կիրառել։ Միշտ կարևոր է, որ եւ չկորցնես այդ գիտակցումը ինքնակնադատությամբ, բայց եւ նաև ընդունես, եթե գործը տանում ես լավ։ Այո, իհարկե, օրինակ կան մարդիկ իմ կողքին, իմ համար ես շատ շնորհակալ եմ, որ շատ կարևոր է իր կարծիքը եւ ինքը այնքան ես գիտեմ այնքան օբյեկտիվ, այնքան ճիշտ է արտահայտվում եւ որ ինքը ինչ որ մի բան դուր չեկավ, հաստատ ասում եմ, ավեր, այս մի հարցում ես sense եմ կարծում, որ սխալ ես։ Ու շատ դեպքերում եղել են այդ մարդկանց կարծիքները հետագայում ես հասկացել, որ իրանք ճիշտ են եւ ժամանակի ընթացքում այդ մարդկանց կարծիքները նաեւ դարձել են իմ համար ինդիկատոր։ Շատ բարի վերադառնալով համերգին, մայիսի 11-ին ժամը 19:00-ին Արամ Խաչատրյանում ինչ է կատարվելու, այն որ երաժշտախումբ է լինելու արդեն հասկացանք տարազային գործիքներ, հա, ժողովրդական, իսկ դուետներ սպասվում են, թե միայնակ է լինելու կան։ Դուետներ սպասվելու են, բայց այդ մասով շատ փակագծեր չեմ բացի, այո, շատ հետաքրքիր ու անակնկալ, ավելի շատ անսպասելի ֆորմատի մեջ։ Այս մասով շատ բաներ չեմ բացահայտի, բայց կուզենամ երաժշտական մասով մի քանի բան խոսել, որովհետև այս համերգը չի լինելու ստանդարտ մենահամերգ, որտեղ մավրը երկեցիր ծրագիրը, երկեր բան, հաղորդավար ասեց եւ գնաց բան, այսպես ասեմ, չի լինելու, ի սկզբանե հաղորդավար չի լինելու եւ ամեն ինչ ամեն համար որոշ դեպքերում բեմադրվելու է, որոշ դեպքերում անիմացիոն լուծումները, որոշ դեպքերում նաեւ պարային լուծումները
համերգունի ռեժիսոր, կարող եմ փակաձեռնել այդ մասով բացել մեր շատ հարգարժան Արամ Նեսուքեսյան, համերգի ռեժիսորը, այո։ Դե պատկերացրեք Արամի եւ Գարեգինի ձեռքով երկու հրաշալի ու կարևորը շատ բանիմաց մարդիկ եւ ուրախ եմ, որ այս թիմն է ձևավորվել եւ իմ խնդիրը այստեղ մի բան է, որ մարդ համերգ մտնի եւ դուրս գա, գոնե կրկնակի հայեցի։ Եվ սրա համար ես ամեն ինչ եմ անելու, այսինքն համերգը միտված է նրան, որ այսօրվա մեր իրականության մեջ սա նաեւ իմ քայլն է, անկեղծ եմ ասում, իմ քայլն է, որպես երաժիշտ, որպես արվեստագետ, այս մեր իրականության իմ համար անհամակերպելի, որոշ հարցերում անհամակերպելի իմ քայլը այս բանի մեջ, որովհետև եկեք ճիշտ հասկանանք, այն զոհերը, այն տղերքը, որ մենք ունեցանք, իրանց դեմ բոլորս պարտական ենք եւ ես ինքս իմ ճիշտ ապրելով եմ պարտական ու ճիշտ ստեղծագործելով եմ պարտական այդ տղերքի դեմ եւ ինչ որտեղ իմ հոգու պարտքն է նաեւ այսօրվա այս քայլը, այս համերգը այդ ամեն ինչով հանդերձ, որ պետք է արվի այսօր մեր հանդիսատեսին ցույց տալու համար։ Մավր ինչքան ժամանակ է որ արդեն փորձեր են ընթանում, ո՞նց են ընթանում փորձերը, Բարթե։ Համերգին արդեն բավականին ժամանակ պատրաստվում ենք, մոտ երևի 2 ամիս էր, որ սկսել ենք արդեն process-ը, գործիքավորման, ռեժիսորի հետ աշխատանքների, այս պահին ոնց որ արդեն գործիքավորումներ վերջացրել ենք, մոտ մի քանի օրից սկսում է փորձերի process-ը եւ երևի 20-22-ից սկսած արդեն ինդեսի մենք փորձնական process-ին կանցնենք, բայց ավելի դժվար էր այս մինչ առաջին փուլերը, որտեղ ծրագիր էր ընտրվում, որտեղ լուծումներն էր պատկերացվում, որտեղ այնտեղ կարծիքների համադրություն եւ տարբերություններ այս ամեն ինչը մինչեւ եկանք մի կարծիքի հասանք մի ընդհանուր լուծման եւ այս process-ը իմ համար ավելի կարևոր ու ավելի բարդ էր, մնացածը արդեն երբ որ պատրաստ է, դու գիտես ինչ ես ուզում անես, այդ դեպքում շատ ավելի է հեշտ անում։ Ամենադժվարը ինչ անելու այդ process-ը ստանալն է։ Մեզ մնում է միայն քեզ սրտանց հաջողություն մաղթել, որովհետև գործդ բարի է, ազնիվ է, արդար է եւ ունես հստակ նպատակ այդ օրը հանդիսատեսին տալու։ Մենք վստահ ենք, որ կփոխանցես այնինչ ուզում ես ու հանդիսատեսը գոհ դուրս կմնա։ Շատ փակագծեր չբացվեցին, ես գիտեմ ինչու, որպեսզի գնաք, ձեռք բերեք տոմս ու ձեր աչքերով տեսնեք, թե ինչ է կատարվելու մայիսի 11-ին ժամը 19:00-ին Արամ Խաչատրյանի համերգասրահում Մավր Մկրտչյանը կանչ հայոց տան խորագրով իր մենահամերգը կներկայացնի, այնպես որ շտապեք ձեռք բերել տոմսերը ունենալ ձեր տեղը, ես ինքս մեծագույն հաճույքով գնալու եմ վայելեմ։ Եվս մեկ անգամ շնորհավորում ենք Մավր ջան ու մաղթում հաջողություն, իսկ դες թողնում ենք տեսալովակով, արի հենց կանչ հայոց տան։ Ինձ թվում է այսքանից հետո իրականում ճիշտ ավարտ կլինի մեր եթերի, ես ձեզ մաղթում եմ հաջողություն, մնացեք բարով, մի կորցրեք ձեր հայեցիությունը ու գնացեք վայելեք իրական ճիշտ համերգներ գրակետ ու ձեզ համար մտածված։ Այսօրվա համար այսքանը, մնացեք բարով։ Որ ձեզ ենք ուզում ներկայացնել Prof Պատուհան ընկերության արտադրանքը։ Ընկերության պատուհանների ձայնամեկուսացումը ապահովում է արտաքին աղմուկի մինչև 30-ից 40 դեցիբել նվազեցում։ Այլ կերպ ասած, փողոցային երթևեկության բարձր դեցիբելային աղմուկը վերածվում է գրադարանային շշուկի, իսկ ջերմամեկուսացման ցուցանիշները թույլ են տալիս նվազեցնել ջերմության կորուստը մինչև 50%, որը իր հերթին բերում է ջերմության ծախսերի խնայողության։ Ընկերության կողմից կիրառվող ժամանակակից տեխնոլոգիաները ապահովում են մինչև 50 տարի առանց որևիցե ֆունկցիոնալության կորուստի շահագործում։ Տեղադրումը իրականացվում է բարձրակարգ մասնագետների կողմից, որոնք նախապես կիրականացնեն անվճար չափագրում եւ խորտատվություն։ Այս ամենը իրականություն դարձնելու համար զանգահարեք 094 19 19 51 հեռախոսահամարով, կարող եք նաեւ գրել մեր Instagram-յան կամ Facebook-յան էջին։ Prof Պատուհան, հուսալիություն, որին կարող եք վստահել։